Տեղի ունեցել Երևանի ավականու հերթական նիստը։ Նիստում հաստատվել է Երևանի անցած տարվա բյուջեի կատարման հաշվետվությունը, համաձայն որի ծրագրային ցուցանիշները կատարվել են 86%-ով, իսկ փաստացի եկամուտները մոտ 92%-ով։ Երևանի քաղաքապետի տեղակալը նշել է, որ 2011 թվականի բյուջեի պարտքեր չկան և բոլոր ստանձնած պարտավորությունները ամբողջությամբ ֆինանսավորվել են։ Քաղաքապետարանի աշխատակազմի իրավաբանական վարչության պետն էլ ասել է, որ GAP Բնակշին և Գրադ Ինվեստ ընկերությունների կողմից 2004-2005 թվականների ընթացքում գերակա հանրային շատ ճանաչված տարածքների ձեռքբերման և իրացման գործընթացի ժամանակ առաջ են եկել Հայաստանի անունից ստանձնած, սակայն չկատարված պարտավորություններ և այլ խախտումներ, որոնց պատճառով կան դժգոհություններ։ Խնդրի հնարավոր լուծման նպատակով Երևանի քաղաքապետն առաջարկել է դատական ակտերի հիմքով Երևանի քաղաքապետարանի բյուջե գանձման ենթակա ընդհանուր 318.772.000 դրամի պահանջի իրավունքը զիջել կառավարությանը։ Երևանի քաղաքապետը նշել է, որ այդ ընկերություններից տուժել են նաև մայրաքաղաքի բազմաթիվ բնակիչներ։ Մենք էլ Երևան համայնքի և մեր կողմից ամեն ինչ պետք է կատարենք, որ մեր քաղաքացիների իրավունքները պաշտպանենք, որ կարողանանք մեր քաղաքացիները, ովքեր կորցրել են բնակարանները կամ վճարումներ են իրականացնել այդ կազմակերպություններին, մինչև վերջ հետևել այս գործընթացին և փորձենք քաղաքացիների շահերը պաշտպանելով իրավունքները վերականգնել։